հնարավոր պաթոլոգիաներ կարելի է հայտնաբերել սոնոգրաֆիկ հետազոտության արդյունքում։ Կարո՞ղ է սոնոգրաֆիան հուշել կնոջ հնարավոր անպտղության մասին։ Առաջին հղության ընդհատումը ինչպես կարող է խլել այլևս մայրենալու բերկրանքը։ Այս և ուլտրաձայնային հետազոտության մասին ամենահաճախ տրվող հարցերին բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում Բժշկական կենտրոնի բժիշկ սոնոգրաֆիստ Երևանի պետական բժշկական համալսարանի ճառագայթային ախտորոշման ամբիոնի դասախոս բժշկական գիտությունների տեխնացու Նունե Եսայանը։ Գոյություն ունեն տարբեր հիվանդություններ, որոնք առաջացնում են չբերություն, որոնք մենք տեսնում ենք սոնոգրաֆիայով, և ուղարկում ենք արդեն համապատասխան բժշկի մոտ, գինեկոլոգի, էնդոկրինոլոգի կամ գինեկոլոգի մոտ, և հետագա արդեն փուլերն են անցնում։ Դրանցից են պոլիկիստոզը, ձվարանների պոլիկիստոզը, որը այդ հիվանդությունը կարող է լինել առաջնային և երկրորդային։ Առաջնայինը հիմնականում միշտ լինում է նաև արգանդի փոփոխություններ, արգանդը հիպոպլազիա է լինում արգանդին, ձվարանները լինում են մեծացած 40 և ավել, իսկ աբիոմը լինում է 8-10 բարձր, կախված նրանից, թե դիֆուզ ձևն է, թե պերիֆերիկ, ունենում ենք ֆոլիկուլների համապատասխան դասավորություն, և ֆոլիկուլները պետք է 10-12-ից ավել լինեն մեկ կտրվածքում։ Ֆոլիկուլները, եթե դասավորված են պերիֆերիկ, դա կոչվում է պերիֆերիկ ձևը, եթե դիֆուզ, դիֆուզ ձևը։ Պոլիկիստոզի ժամանակ մենք չենք ունենում օվուլյացիա, հենց դա էլ պատճառ է հանդիսանում, որ լինի չբերություն։ Դրա պատճառներից կարող է լինել և հիպոֆիզի ադենոմաները, հիպերպլազիաները, և վահանաձև գեղձի հիպոհիպերֆունկցիաները, ենթաստամոքսային գեղձի կողմից շատ արտադրված ինսուլինը, ինքը մեծ քանակությամբ ինսուլինը ևս բերում է պոլիկիստոզի, մակերի կամների խանգարումները, հորմոնալ, սա պոլիկիստոզի մասին։ Կա մուլտիֆոլիկուլյար ձվարաններ, որ պոլիկիստոզի ժամանակ հաստացած է լինում նաև պատիճը, որը ևս դժվարեցնում է օվուլյացիան։ Մուլտիֆոլիկուլյար ձվարանները, դա այս դեպքում արդեն ցածր պրոգեստերոն ենք ունենում, նման դեպքում ֆոլիկուլներից մի քանի հատն են փորձում օվուլյացիայի ենթարկվել, որ դժվարեցնում է այդ պրոցեսը, և լինում է, որ ընդհանրապես չի լինում օվուլյացիա, և լինում է, որ կարող են և մի քանի հատ ֆոլիկուլ օվուլյացիա լինի կամ մեկ, բայց նման դեպքերում լինում է ցածր պրոգեստերոն։ Հորմոնալ բուժումները շատ արագ վերականգնում են այս պրոցեսը, մուլտիֆոլիկուլյար ձվարանների դեպքում դժվար չէ, ասենք, հղիությունը, հղիանալը։ Կան արգանդի պաթոլոգիաներ և անոմալիաները արգանդի կարող են պատճառ լինել, և էնդոմետրիոզը, որը առաջացնում է կպումային պրոցեսներ, քրոնիկ էնդոմետրիտները, որոնք առաջացնում են ներխորոչային կպումներ։ Շատ հաճախ մենք լսում ենք նաև արգանդից դուրս հղիություն ասույթը, հա, իրականում սա բժշկական առումով ինչ է կատարվում մարդու օրգանիզմում, և ինչ ասել է առհասարակ արգանդից դուրս հղիություն։ Արտարգանդային հղիության պատճառներն էլ են տարբեր, դրանք կարող են լինել և երկար փողերը, և բորբոքային պրոցեսները, որոնք առաջացնում են ներփողային կպումներ, ներխորոչային արգանդի խորոչի կպումներ, կարող են լինել երկար ժամանակ օգտագործվող դեղորայքը, հորմոնալ դեղորայքը, որոնք բերում են փողերի կծկողության խանգարմանը, դա էլ կարող է առաջացնել։ Բայց հիմնական պատճառները դրանք բորբոքային հիվանդություններն են։ Դա լինում է, և փողում է առաջանում այդ հղիությունը, և կարող է փողերի տարբեր մասերում կարող են առաջանալ, կարող է և այն տեղակայումը, որը արդեն խորոչում չէ արգանդի, որը որ տիպիկ տեղակայումն է, մնացած բոլորը արտարգանդային հղիություններ են, համ ձվարանային հղիություններ կա։
Իսկ արտարգանդային հղիության արդյունքում ինչ խնդիրների հետ է բախվում տվյալ դեպքում? Արտարգանդային հղիության դեպքում, եթե ժամանակին չախտորոշել, կարող ենք ունենալ արնահոսություն եւ կարող ենք կորցնել կնոջը, որտեւ կարող է այդ փողը պայթել կամ թեկուզ ծվարանը պայթել եւ առաջացնում է ներքին ուժեղ արնահոսություն։ Այսինքն որևէ մեկը ստեղության ապահովագրված չենք, որ հնարավոր է գործունենալ արտարգանդային հղիության։ Իհարկե, եթե ուժեղ ցավեր են ունենում, հղիության ժամանակ, երբ որ սկսվում է ցավեր, պետք է անպատճառ, պետք է անմիջապես հետազոտվել, եւ ընդհանրապես, եթե հղիությունը կա, արդեն պետք է հետազոտվել, որպեսզի առաջին հետազոտության ժամանակը, եթե ցավեր չկան, 12 շաբաթականում ենք հետազոտում։ Եթե ցավեր ի հայտ են գալիս, անպայման պետք հետազոտել, հասկանալ, որ չկա արտարգանդային, չկա շերտազատում պլացենտայի, որ ունենք նորմալ հղիություն, ուղղակի կարող է փոքր մի փոքր տոնուսը բարձրացած լինի արգանդի եւ ասենք առաջացնի ցավ։ Բժշկուհի հաջորդ հարցը, որը հնչելու է, շատ հաճախ մտահոգում է սկեսուր մայրիկներին եւ առհասարակ մայրիկներին, նշում են, որ առաջին հղիության ընդհատումը դա լինի արհեստական թե, հա, բնական ճանապարով կարող է հանգեցնել առհասարակ անպտղության։ Սա միֆ է թե իրականություն։ Լինում է անպտղություն այն ժամանակ վիժումից հետո կամ ասենք ընդհատելուց հետո, եթե ունենք բարդություններ, եթե այդ ընդհատումը կամ ասենք վիժումը հետագայում առաջացնում է էնդոմետրիտ եւ մնում է առանց բուժման այդ ամենը, կարող է առաջացնել չբերություն, բայց ես շատ հիվանդներ եմ ունեցել, որոնք եւ ընդհատում է եղել եւ վիժում է եղել եւ նորմալ հղիություններ է եղել, հաջորդ հղիությունները։ Եվ որպես հարցից հավելում, դուք սոնոգրաֆիստները ամենաշատն եք առերեսվում հղիների հետ եւ այս հարցս եւս, որը պետք է հնչի, գուցե ձեզ համար սովորական հարց է դարձել ամենօրյա, երբեմն լինում են դեպքեր, երբ կինը գալիս է եւ պարզում է, որ հղի է եւ որոշում է, որ պետք է արհեստական ընդհատման դիմի, թերևս բժշկի համար ամենահաճելի պահն այն է, երբ կարողանում է հաջողվում է բժշկին հետ կանգնեցնել կնոջը նման քայլից։ Ձեզ մոտ հաճախ են լինում այդպիսի դեպքեր, երբ գալիս է կինը եւ որոշում է, որ պետք է ընդհատի հղիությունը, եւ ինչքանով է ձեզ հաջողվել այս ընթացքում հետ կանգնեցնել կնոջը նման բարդ որոշումից։ Երևանում ես հաճախակի չեմ առնչվել նման հիվանդների հետ։ Ռուսաստանում աշխատելու տարիներին շատ հաճախակի եմ առնչվել, որովհետև հիմնականին հիվանդների մեծ մասը հղիներն էին, գինեկոլոգիայի գինեկոլոգիչի հիվանդություններ ունեցողներն էին, եւ շատ եմ կարողացել հետ կանգնացնել դրանից, որ ասենք չանեն, ոչ եկել են, ասենք սեռի հետ կապված են ուզել, ասենք ընդհատել հղիությունը, որտեղ այ հիմնական հաջորդ հարցը դրան էր վերաբերում, հիմնականում, հա, հղիությունը ընդհատելու պատճառները, որոնք են, ինչ պատճառներ են բերում կանայք, որ փորձում են ընդհատել հղիությունը։ Ռուսաստանում ասում էր, որ ասենք տղան համաձայն չի ամուսնանալու մեկը, ինքը չի կարող այդ երեխային պահել, եւ ուզում էին ընդհատել։ Ես կանչել եմ այդ ժամանակ, բավական կանչում էի համոզում էի, բացատրում էի, որ դա շատ վտանգավոր է, ոչ մեկ չի գիտի դրա ելքը ոնց կլինի, եկեք աղջիկա ճակատագրի հետ մի խաղացեք, շատ հաճախակի ստացվում էր համոզելը։ Երկրորդը սեռի դեպքում, որ ասենք 3 հատ աղջիկ ունեին, տղային ուզում ու 4-րդն էլ էր աղջիկ, ուզում էին ընդհատեին, էլ բացատրել են, որ երբ որ աստված տալիս է, չի կարելի հրաժարվել աստծո պարգևից։ Ոմանց մոտ ստացվում էր, ոմանց մոտ չէի կարող, չէր ստացվում։ Իսկ Հայաստանում, հիմնականում չեմ առնչվել, երևի 1-2-3 այնպես քիչ դեպքեր եմ ունեցել, որոնք շատ ուրախ են եղել իրանց հղիությանը եւ առանձնապես համոզելու ոչինչ չի եղել։ Բժշկի մոտ հաղորդաշարն այսօր փորձելու է անդրադառնալ ոչ միայն բժիշկների նեղ մասնագիտական պրոֆեսիոնալ որակներին, այլ նաև բլից հարցերի շրջանակում փորձելու ենք բացահայտել նրանց մարտտեսակը։ Երջանկության ձեր բանաձևը։ Երջանկության իմ բանաձևը սիրո իշխանությունն է ամեն օր, եւ ընտանիքում, եւ շրջապատում, եւ կոլեկտիվում, եւ ամեն օր։ Իրադրություն, որը փոխել է ձեր կյանքի հունը։ Հայաստան տեղափոխվել է։ Ձեր պատմական հերոսը։ Մխիթար Սպարապետ։ Ինչի համար եք շատ հաճախ ինքներդ ձեզ մեղադրում։
Չեմ մեղադրում եմ միայն մեկ հարցում, որ ավելի շուտ չեմ տեղափոխվել Հայաստան, քան դեռ հայրիկս կենդանի էր, որտեղ շատ էր ուզում ինձ տեսնել Հայաստանում։ Դեպք, որը հիշելիս ձեր խիղճը տանջում է։ Հայրս միշտ ասում էր, մարդ պետք է այնպես ապրի, որ գլուխը հանգիստ դնի բարձին, խիղճը հանգիստ ու քնի։ Եվ դեռ շատ վաղուց, դեռ մենք դպրոցական երեխաներ էինք, որ արգելված էր եւ հավատքի խոսքը, եւ Աստված բար արտաբերումը, եւ Աստվածաշնչի առկայությունը տանը, մեր տանը ընթերցվում էր Աստվածաշունչ, եւ մեծացել ենք Աստվածավախ ոգով։ Դրա համար ճիշտ ասած նման դեպք չեմ հիշում, որ իմ խիղճը ինձ տանջի։ Ում եք ամենաշատը կարոտում։ Պապայիս։ Ում եք դիմում, երբ հուսահատեք։ Աստծուն։ Հաճախ եք արտաս։ Գիտեք ոնց, ես հուսահատ երբեք չեմ լինում, որովհետև ես վստահ եմ, որ ամեն հարցում Աստված ինքը գիտի իր որոշումները։ Եթե ինչ-որ փորձություն է լինում է մեր կյանքում, դա միայն մեր աճի համար է։ Միշտ ամեն հարցում դիմում եմ, պատասխանը ստանում եմ, ու Փառք Աստծո։ Ըստ ձեզ, որն է կնոջ ամենակարևոր արժանիքը։ Կնոջ ամենակարևոր արժանիքը լավ ընտանիք ունենալն է, լավ երեխաներ մեծացնելը։ Կնոջ ամենաառաջին արժանիքը դա է, ես այդպես եմ գտնում։ Ինչը կարող է ձեզ հունից հանել։ Հունից հանել սուտը, զրպարտությունը, դավաճանությունը։ Ձեր բնավորության այն գիծը, որը կուզենայիք փոխել։ Չափից դուրս նվիրվածությունը, ու հավատալը մարդկանց։ Չնայած Աստվածաշնչով ճիշտ եմ ապրում։ Եվ վերջում, ինչպիսի Հայաստանի մասին եք երազում։ Զարգացած, սիրով լի, չարությունը մի կողմ դրած, մարդկանց մեջ շատ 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 է չարությունը։ Ես կուզենայի, որ մարդիկ իրար նային, ժպտալով իրար սիրեին, ոչ թե մտածեին, որ կուզենայի սիրով լի Հայաստան, զարգացած, անկախ։ Ում եք շնորհակալ։ Ինչ հարցում։ Ամեն հարցում։ Աստծուն։ Շնորհակալ եմ։ Ես ցույց եմ տալիս։